Հանգուցյալ Մհեր Սահակյանի միջադեպը հիշում եք։ Մհեր Սահակյանի հետ կապված միջադեպից 3 ժամ հետո Հայաստանի Հանրապետության ամենապաշտպանված սերվերներից մեկից, Ազգային ժողովի սերվերից հաքերական հարձակում, գողություն, թե ոնց կուզեք, բայց այդ տեսանյութը հայտնվում է մի հատ կայքում։ Մի վայրկյան ուզում եմ պատկերացնեք։ Դրանից հետո ինչ կանեք, ամեն մեկից տեսանյութը պատահաբար 3 ժամ հետո հայտնվի մի հատ կայքում։ Այդ նշանակում է այդ բանը, պրախադնոյ դվոր է այդ սերվերը։ Նշանակում է ցանկացած մեկը կարա մտնի սերվեր։ Վերջում կասեմ ինչա։ Մազերս չեն սպիտակում, բայց կյանքս գնաց։ ԱԱՑ, ՊՊՑ, քաղավիացիայի վարչություն, Ազգային ժողովի աշխատակազմ, էլ չգիտեմ, մնաց բախտ բացողին դիմեմ, ասեմ, լավ ոնց է այդ տեսանյութերը հայտնվում։ Քարը լռություն։ Պատճառը գիտեմ, գիտեք այդ բոլորը որտեղ է հայտնվում։ Մեդիա Նյուզ կայք, ծանոթ է բոլորիդ։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյան։ Մամուլի միջոցները նստած են։ Մի լրատվական կարողանա այդպիսի տվյալ ձեռք բերի։ Չէ, այստեղ կա մի բան, քաղաքական որոշմամբ, ինչպես կարող է տվյալը հայտնվել X տեղը եւ քաղաքական որոշմամբ, ինչպես կարող է 7 կողպեկի տակ այդ տվյալները պաշտպանվել։